Ժողովրդյան, չգիտեմ, եթե կարողացել եք հետևել կամ ոչ, ուրեմն նախ ասեմ, որ ինչպես սկզբում են ասացի, մեր առջև որևէ դուք չի կարող պատված լինել, անկախ նրանից, թե ով ինչ կսադրի մեր հանդեպ, մենք կոչված ենք և մեր կոչումն է պայքարելու մեր հայրենիքի արժանապատիվ կյանքի և մեր պատվի համար։ Եթե մարդիկ կան, որ չեն հասկանում, անկախ նրանից, թե ինչ են կրում իրենց ուսերի վրա կամ գլխին, դա բոլորովին մեզ հետաքրքիր չի։ Երկրորդ տարագան, սիրելի ժողովուրդ, սա ձեր ախտանակն է ուղղակիորեն, ձեր ճնշումը և տարագան, ձեր ճնշումը և տարագան է հեռուստատեսության, թե բարկանը ուզենան իրենք ձևացնել անաչառության և այլի մասին, բացակոտ նշանակություն չունի, սա տեղի չի ունենա, եթե դուք չտահանջեք և չճնշեք։ Ես ապ կիտեղ ունենա ամեն տեղ և ամեն օր։ Ես ապ որովհետև մարդկանց մտքի մեջ շատ աճախ երբեմն են ազգությանը զգացունքը, ազգություն չկա մեր մեջը, չի կարող լինել, որովհետև սա ճշմարտության համար է, իր ճշմարտությունը չի մեռնում կյանքում, ժողովուրդ, ամեն մարդ իր անձնականից բացի հավաքական ճշմարտության զգացումն ունի։ Եվ ազգության, խեղճության, կասկածամտության որևէ տեղ մեր գլխի որևէ անկյունում չպետք տեղի ունենա, տեղ գրավի որևէ ձևով։ Սա ես համարում եմ մեր բոլորի հաղթանակը, առաջին փոքրիկ քայլը ամբողջ մեծ հաղթանակի ճանապարհին, եւ բոլորի տեղ շնորհակալություն հայտնում հաստականության։ Մենք հարգել ենք պարզապես այդ հարցազրույցի ձևաչափ և այնտեղ ենք գտնվել, մեր ցանկությունը միայն և միայն ուղեր ձգելն էր մեր ժողովրդին, այդ կարճ ժամանակում որքան որ հնարավոր էր, գնացել ենք կոմպրոմիսների, ընդունել ենք նաև իրենց պայմանները այդ հարցազրույցային ձևաչափի մեջ լինելու, և այդ հարցազրույցային ձևաչափն էլ ինքնին մեզ ոչ մի բան չտվող, ոչ մի արժեք չունեցող բանը, մեզ համար բացարձակ կապ չուներ ընդեղ բովանդակությունը ինչեր և ինչ կիսիներ, որովհետև հստակը շատ պարզը, ասել եմ կասեմ, Եղորախ իմ ու Պետրոս Ղազարյանն էլ վերջապես Խոստովանեց դարձի գալով, որ ինքն էր կոչվածը ծառայելու սկտի կայսրությանը, և այդպիսին է, դժբախտաբար, դժբախտաբար այդպես է, բայց ինքը Խոստովանեց, եգնանքով, ծաղրանքով, ինչ որ համար լինի, բայց Խոստովանեց, որ մեր պայքարը շարունակում է ժողովուրդ ջան, էլ ավելի մեծ ծավալով, էլ ավելի համառությամբ, էլ ավելի ակտիվությամբ, էլ ավելի աննահանջ զգացումով, մեր ամեն պայքարի յուրաքանչյուր գործողությունը պետք է արդյունք ունենա, և այդ արդյունքը ուղղակի մեզ հասնի վերջին արդյունքի, և հենց այս ոստիկանների համար ևս, իրենց ևս ազատագրել ես լծից, ես կեղծիկից, ես սպից, այդ նաև փաթաթվեց հենց իրենց վզին։ Եվ այո, ես ուզում բոլորի ձեզի շնորհակալություն հայտնել Աստծո օրդնի ձեզ, ուրեմն առաջիկա մեր հանդիպումը տեղի ունենալու կիրակի օրը ժամը 18:00 հանրապետության հրապարակում։ Այո! Մեր անելիքների մասները հայտնել ենք, մեր գործողությունների մասները ասել ենք, մեր քայլերի մասները ասել ենք, և այս ամբողջ պայքարը այլ ընտրանք չունի, բացի հաղթանակը։ Այո! Ճշմարտության հաղթանակը, ժողովուրդ ջան։ Ժամը քանի՞ է։ Մեկը, մեկին տասը կա։ Ուզում եմ մեր լրագահներին հատուկ շնորհակալություն հայտնել, որ մեր ժամը ստեղ են, այո, իրենք մեզ համար ամենաբարձր աստիճանի վրա են գտնվում, որևէ ձևով մենք չենք արամարել, իրենց գործունեությունը չենք արամարում,
Abi ben tutsam net çünkü günüm hangi nevasta enteresan et. Zorayla kilitli Dacin nesli masnum kanlı bağlısı Mirası ve Amelik'e Meşat Sireli, Eros'tan kilitçinleri Yabılığa Grahmeri Aşkatankı. Hakara kımenti Zekinle ve Sıkı karşılıkçın mek Tüşmartıçın masnum çözün. Tük tüşmartıçın kırılır mek Et tüşmartıçın kırılır ne et dağra çözmeni. Dede Sıkı karşılıkçın, tagavırıçın Uzak yerin et, aç tarakın ne et Önçesmel tüşmartıçın masnum. Asıl ayın Ulan zirkirin meri erkini, meri ham parayla aşkarı Kıtmızıma mi kum bağımsa gözleri zirkin Yemeğen siz petka azaltın uğaki Zeş noa kalıcı, sireli loa doğum Hayır! Yeni kereti uzağım eri, zeş cankitir Dönelo vamin imastu, bovul arunelo Սրբազան հայր նախկին լրագրող Նիկոլ Փաշինյանը եւս արթուն է եղել եւ դիտել է մեր համենայն դեպս մեզ հասած սքրինշոթի պարունակությունը վկայում է որ նա դիտել է հաղորդումը հանրային հեռուստաընկերության եթերում իրեն փոխանցելու բան չունեք փոխանցեցի արդեն ես Զարույի ջան ուղի եթերով փոխանցել եմ դրանից ավելի բան չունեմ ինքը ստախոս է եւ հանցագործությունն է իրականացնող մեր երկրում դրա բառ արտահայտությունը սահմանադրական դատարանի կայացած որոշումն է որը լրիվ հանցանքային հանցագործում դրա բառ արտահայտությունը վերջի շրջանին հենց Էրդողանի մոտ այդ ձևով ներկայացած կքած դրա բառ արտահայտությունը ադրբեջանի կողմից կատարվող բոլոր հանձնարարությունների հլու կամակատարպես կատարելն է ուրիշ բան չկա ասել նա ստախոս է ԽԱՊԲ և հանցագործ Այո! Երբում եք նա մասնավորապես Ես անցնում եի Ժողովուրդ լույս Ժողովուրդ Ես շատ խաղաղ Շատ խաղաղ անցնում եի Մտնում եի ներս առանց որևէ մեկին նայելու Պտտվեց զինվորներին, ոստիկաններին Իմ դիմաց ասելով որ տղերք Ով որ ձեզ կասի հացը արյունով եք ուտում գլուխը պատին կտա իմ դիմաց Հելա ես էլ ասեցի քեզ կարգին ես էլ ասեցի այո ես ասել եմ եւ տեր եմ իմ ասածներին ես էլ ասեցի քեզ կարգին բայ ու սկսեց խուլիգանի սովորական խուլիգանի կեցվածքով դեռ ինքը լիք պատասխաններ ունի տալու դեռ չգիտի ինչ պատասխան շատ պատասխաններ այդ հանցանքը իր ճակատինը Ել չեմ ասում որդիների եւ այլն, ասենք, տարբեր հրապարակումներ կան, չէ, ասպարեզում, դեռ շատ պատասխան ունի տալու։ Իր ոստիկանապետ լինելու կամ աչքի ընկնելու ցանկությունը եւ սրան նրա դիմաց արդարանալու, գնալու ես այն շրջանակում խոսելու, փորձելու ինքն իրեն արդարացնելու, պարագան իրան չի փրկելու։ Այո։ Ես ասել եմ տրորելու եմ, այո, ասել եմ տրորելու եմ, որովհետեւ ինքը տրորված է, ուրիշ բան չի եւ սա դիտмам գրգռեց Սադրեց, որպես ինչ-որ բան անի այնտեղ ոստիկաններին հավաք եւ ինչ-որ ուժ ցույց տա։ Դուք ի՞նչ ուժ ցույց տվող եք։ Դուք մենակով չեք կարող քաղաքում գլուխներ բարձր քայլել։ Իսկ համբալում էր անվանում։ Այո, ինքը ասում է։ Հայելի է դեղել երևի դիմացի դրած, չգիտեմ։ Այդ դուք բռնից քացով էի խփում էի։ Դա բռնից քացով էի խփում։ Չէ, ինչ-որ բաներով, մահաներով եկան լծվեցին, առանց պատճառի մենք շատ խաղը մտնում էին ներս։ Դիտման բեկապ կանգնեց, դիմացս կանգնեց, այն կողքից մեկն էլ կա, փող ոստիկանապետը իբր թե։ Արձանագրված է։ Եկավ դիտման դիմացս կանգնեց եւ նման բան ասեց։ Ասեց, ստացավ։ Կասի էլի կստանա եւ մնացածն էլ իր հերթով։ Ինքը թող չկարծի, որ ինքը իբր թե չգիտեմ ովը, ոչ մի բան, ինքը ծառայ է ուղակի։ Բարիս բունի մաստով ուսադիները փակծրած, այդ էլ չգիտեմ ինչ ձևով է ձեռք բերել։ Ոստիկանության մեջ գնացեք հարցրեք ինչ համբավ ունի ինքը։ Այդքան բան։ Կիրակի օր ինչ է նախատեսում։ Հարավա։ Իս դողոքի ապչամեր։ Ձեր, ձեր։